Արցախյան ազատամարտի վետերանների միության պատվավոր նախագահ Համլետ Հովսեփյանը կոչ է անում իշխանությանը եւ բոլոր կարողություն ունեցող անձանց միջոցներ ներդնել հայկական բանակի սպառազինությունն ուժեղացնելու համար։ Սա արդեն 90-ականներին մղված պատերազմը չէ։ 90 թվականին մենք ունեինք զենքեր, դրանով կռվում էինք, կար ոգի, ոգով նաեւ հաղթում էինք։ Այսօր էլ կա այդ ոգին, բայց այսօր ճշնամին արդեն կատարելագործ վելա, կոչ եմ անում մեր բոլոր գիտական պոտենցիալը, Հայաստան is pure-ը, կար ժամանակում, մենք կարող ենք այնպիսի ժամանակակից տեխնիկական հնարավորություններ ստեղծել, որ ոչ մեկը համարձակություն չունենա մեր զինվորի վրա կրակելու։